Անհավատալի է, անհավատալի։ Անհավատալի է, բայց փաստ, 8 դուստերի հայր Ջոզեֆը վերջին ձմեռն է իր փայտի վառարանի կրակն ուժեղացնում։ Քարերով ու հողով ամրացված փոքրիկ, նեղլիկ, կիսախարխուլ ու խոնավ տնակից բազմանդամ ընտանիքը մոտ 2 ամսից կտեղափոխվի բարեկարգ, գազաֆիկացված 6 սենյականոց եվրոպատուհաններով նորակառույց իսկական տուն։ Փոքրիկ Էլենան հրճվանքով է ասում, որ իր երազած տունիկը իրականություն է դարձել, որ իր բոլոր քույրերի համար այլևս տեղ կա այդ տանը։ Ընդամենը մի քանի մետր այն կողմ գտնվող նոր տանը տոներից առաջ բուռն շինարարություն էր։ Ուրախությունը չթաքցնելով, Ջոզեֆը հուզված ուղեկցում է իր նոր տուն, կատարված աշխատանքը ցույց տալով։ Հիմնական մուտքը դա է, սի պատվալի ծավ, չա։ Ազատիտոն արած նորի։ Եվ ներստել հսկա մեծ սենյակները։ Դեկտեմբերի 3-ին սկսեցին ու մինչև տոներն ավարտեցին հիմնական կառուցապատման աշխատանքները։ Շինարար ինժեներ Կարենն ասում է, թե աշխատել են առավոտյան 9-ից 6-ը, արագ ու որակով։ Արագություն տեմ, երևի ցանկացած շինարական հիմնարկ այս պայմաններում, այս դաշտի մեջ, որ ոչ մի բան չկա, ամեն ինչը ստեղծ ու շինարարություն կազմակերպի։ Սա հենց այն կիսակառույցն է, որը գնելու մասին էր երազում Ջոզեֆը մեր տեսանյութում ուղիղ 7 ամիս առաջ։ Դու 8 կտոր ոսկի ունես, Գերմանիայից ժամանած և մի օր իր դուրը թակած բարերարի խոսքերը չի մոռանում Ջոզեֆը, ոչ մի կազմակերպություն կամ կուսակցություն չներկայացնող անհատ բարերարը ոչ միայն գնեց այն, այլև խոստացավ հանձնել ընտանիքին ամբողջությամբ պատրաստ բնակվելու համար։ Ցանկացած իր խոստումը կատարեց մարդը հասնել։ Իր յուրաքանչյուր խոստմանը տեր եղած անհատը Ալբերտ Սևինսն է, հենց նա արձագանքեց Ջոզեֆի ու նրա ընտանիքի անիրական թվացող երազանքին։ Մայրը հայ է Կեսարիայից, հայրը ասորի, ծնվել է Ստամբուլում։ 30-ականներին նրա ընտանիքը շատ քրիստոնյա ընտանիքների պես դարձել է թուրքական ազգայնամորության զոհ, ստիպված է եղել փոխել ասորական Հադոդո ազգանունը և վերցնել Սևինսը։ Մասնագիտությամբ ճարտարապետը շուրջ 35 տարի է ապրում է Գերմանիայում։ Ich hätte auch Geld geben können. Ես կարող էի նաև գումար տալ ընտանիքին, բայց ես միշտ սովորեմ լավ արդյունքներ ստանալու։ Մի բան, եթե ես սկսում եմ, նախաձեռնում եմ, ձեռքս դնում եմ վրա, soll ein gutes Ende nehmen. Պետք է ի վերջո լավ ավարտ ունենամ։ 8 դուստրերով հարուստ աղքատության մեջ տեսանյութը նրան է հասել էլեկտրոնային փոստով, Համբուրգից մի հայուհի հղումը դնելով կոչ է արել օգնել այս հայ ընտանիքին։ Նոյեմբերի սկզբին Ալբերտը գալով Հայաստան, իր մտերիմ ընկերոջ հրայրի հետ որոշել է այցելել տեսանյութի հերոսներին։ Իրականությունը սեփական աչքերով տեսնելուց հետո Ալբերտը որոշել է ձեռք մեկնել այս ընտանիքին։ Մենք նպատակ ունենք հնարավորինս արագ վերջացնել։ Պատերը և կտուրը փորձեցինք մինչև առաջի ձյունը գալը վերջացնել, և նաև պատուհանները, և այս շաբաթ արդեն սկսեցինք ներքին աշխատանքները։ Մենք շանս ունենք, որ մինչև սուրբզատիկ տունը պատրաստ կլինի։ Տան նախագիծն արվել է 5 ննջասենյակներով, մեկը ծնողների, 4-ը երեխաների համար, լոգասենյակով, 2 սանհանգույցով, հյուրասենյակով ու խոհանոցով 150 քառակուսի մետրը այլևս բավարար կլինի այս ընտանիքին։ Սա շատ գեղեցիկ տուն է լինելու, համեստորեն ասում է Ալբերտը։ Շինարարության ընթացքին բարերարը հետևում է Գերմանիայից, պարբերաբար լուսանկարներ ստանալով։ Ես թեև այստեղ չեմ, բայց իմ աչքերն այստեղ են, ասում է նա, մատնանշելով իր մտերիմ ու վստահելի ընկերոջը, իր խոսքերը թարգմանող հրայրին։ Ասում է, թե օգնելու համար կարևոր է ոչ թե մարդու սրտի ազգությունը, այլ մեծությունը։ Խոստովանում է, թե այս ընտանիքին կօգներ անգամ այն դեպքում, եթե այն հայկական ընտանիք չլիներ։ Ծածկով, տեղադրված դուր լուսամուտներով տան դերևս սառը պատերի ներսում առաջին խնջույքն է։ Մեր տեսանյութի հերոսներից Գայանեն Երջանիկը, որ իր 17-ամյակը նշում է նոր տանը, իր ընտանիքի, այդքան սպասված երազանքների տունը կառուցած շինարար բանվորների և գլխավոր մեղավորի Ալբերտի հետ միասին։ Մեծից փոքր տուն երազող այս բազմանդամ ընտանիքում բոլորի աչքերն արդեն փայլում են։ Ջոզեֆը կատարվածը հրաշք է անվանում, տիկին թագուհին արդյունքները զսպել չի կարողանում, այս անգամ ոչ թե անհաշվելի խնդիրներից, այլ անսահման ուրախությունից։ Հենց սա հրաշքը, մեծատար տառո մարդ,
Alberte trashkere gorzuma. Թող այդ աստվածային լույսը վառի բոլոր օջաներով։ Արմավիրի մարզի Մայիսյան գյուղի 4-րդ փողոցի 4-րդ համարի տունն այլևս Ջոզեֆի լուսավոր ընտանիքինն է։ Այս պահին այնտեղ ընթանում են ներքին հարդարման աշխատանքներ։ Ամեն ինչ արվում է, որ գարնան ամիսներից ամենախենթը այս ընտանիքը դիմավորի նոր տանը, մանուշակագույն տանիքով այս տունը միակն է ամբողջ գյուղում։